Բարևձեզ, ժամը 18-ն է, դուք դիտում եք ՄԱՄԲ-ն հայերեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Անժելա Սարոյանը։ Երկօրյա աշխատանքային այցով Սամսխե Ջավախեթիում է գտնվում Վրաստանի խորհրդարանի նախագահը, Շալվա Պապուաշվիլին մի շարք պատգամավորների հետ հանդիպել է ուսանողների հետ։ Զրույցը կայացել է պետական համալսարանում և քննարկվել տեղի ուսանողների առջև ծառացած մարտահրավերները։ Դարտաշրջանում հիմնական խնդիր է համարվել լեզվական խոչընդոտը։ Նշվել է, որ իշխանության կողմից պետական լեզվի ուսուցման բարելավում մնում է առաջնահերթություններից մեկը։ Հատուկ ուշադրություն է դարձվել մեկին գումարած ծրագրին, որը նախատեսում է ազգային փոքրամասնության ներկայացուցիչների պետական լեզվի ուսուցումը։ Թողարկումը շարունակենք օրվա քաղաքական անցուդարձով։ Վախվանից կմեկնարկի Եվրամիության 12 կետից բաղկացած հանրարականի վրա աշխատանքները, ովքեր կներգրավեն քննարկման գործընթացում։ Մասնակցելու իրենց համաձայնությունն արդեն հայտնել են քաղաքացիներ, Գիրչի և Հանուն Վրաստանի կուսակցության ներկայացուցիչները։ Ընդդիմության մնացած մասը չի պատրաստվում աշխատել վրացական երազանքի հետ։ Նրանք այսօր փակ հանդիպում են անցկացնում, որի ժամանակ պետք է որոշվի, արդյոք վաղը ներկա գտնվեն Շալվա Պապուաշվիլի հանդիպմանը, թե ոչ։ Ով ինչպես է պատկերացնում, ապա օլիգարխացումը, յուրաքանչյուր քաղաքական դերակատար այլ կերպ է տեսնում Եվրահանձնեժողովի ժողովի կողմից սահմանված հանձնարարականների նշված կետի իրականացումը։ Ընդդիմության ներկայացուցիչների մի մասի կարծիքով նշված հանձնարարականն ուղղակիորեն վերաբերում է վրացական երազանքին, իսկ իշխող կուսակցությունը կարծում է, որ այս երզրույթը կապ չունի Բիդինա Իվանիշվիլու հետ։ Իշխող թիմը դեռ չի հստակեցրել, թե ինչպիսին կարող է լինել ապա օլիգարխման մասին օրենքը, սակայն չի բացառում, որ օրենսդիր մարմինը հիմք ընդունի Ուկրաինայում արդեն իսկ ընդունված օլիգարխների մասին օրենքը։ Հուլիսի 3-ի ցույցը և պահանջները վերջնականապես խաթարել են ազգային շարժման և հասարակական կազմակերպությունների հարաբերությունները։ Սա իշխող թիմի հայտարարությունն է։ Ըստ վրացական երազանքի ակնհայտ է, որ 3-րդ հատվածի մի մասը քաղաքական սկզբունքներով է առաջնորդվում, իսկ խնդիրն այն է, որ յուրաքանչյուր գործողություն իրականացվում է հասարակական կազմակերպությունների անունով։ Իշխող կուսակցությունը կարծում է, որ լավ կլիներ, եթե այդ հասարակական կազմակերպությունները պաշտոնապես ձևավորվեին որպես քաղաքական կուսակցություններ։ Վարչապետի և մարդու իրավունքների Եվրոպական դատարանի նախագահի հանդիպման քննարկման թեման եղել է Վրաստանի և Եվրոպական դատարանի համագործակցությունը։ Քննարկման շրջանակներում նշվել է, որ 2022 թվականի մարտի 31-ի դրությամբ Եվրոպական դատարանում քննվել է Վրաստանի վերաբերյալ 130 բողոք, ինչը պատմության մեջ ամենացածր ցուցանիշն է։ 10 տարի առաջ Եվրադատարանում բողոքների թիվը կազմում էր 3-ից 4000-ը։ Վարչապետի խոսքով Եվրոպական դատարանի վիճակագրական տվյալները ցույց են տալիս ազգային մակարդակով մարդու իրավունքների պաշտպանության զգալի աճ, ինչը հաջող բարեփոխումների արդյունքն է։ Հանդիպմանն ընդգծվել է նաև մարդու իրավունքների Եվրոպական դատարանի պատմական որոշումը, որը հաստատել է Ռուսաստանի կողմից Վրաստանի, Աբխազիայի և Ցխինվալի շրջանների օկուպացումը և արդյունավետ վերահսկողության իրականացումը։ Կայացել է տնտեսական խորհրդի նիստ, օրակարգում տնտեսական աճներ, արտահանման ավելացումը և զբոսաշրջության վերականգնման դինամիկան։ Հանդիպման ուշադրություն է դարձվել երկրի տնտեսական իրավիճակին։ Ընդգծվել է, որ երկրի տնտեսական աճը շարունակվում է, մասնավորապես 2022 թվականի մայիս ամսին ցուցանիշը կազմել է 11.6%, իսկ հունվար և մայիս ամիսներին 11.2%։ Քննարկվել են նաև տնտեսական աճի նպաստող գործոնները, այդ թվում տեղական արտահանման և զբոսաշրջության ոլորտի ակտիվացման ուղղությամբ նկատվող դրական միտումները։ Իսկ այժմ օրվա ոչ քաղաքական թեմաների մասին, երկիրը գտնվում է կորոնավիրուսի արդեն 7-րդ հալիքի շեմին, ինչը հավանաբար պայմանավորված է կանոնակարգերը չեղարկելու հետ։ Կառավարության հատուկ կայքի ամփոփիչ տվյալների հիման վրա կարող ենք ասել, որ ընթացիկ շաբաթվա վիճակագրությունը նախորդ շաբաթվա համեմատ կրկնապատկվել է։ Նշենք, վերջին ամիսներին օրական գրանցվում էր 80-ից 100 դեպք։ Վրաստանում հիմնականում շրջանառվում է օմիկրոնի թեթեսակի 2 տեսակ՝ B2 և B5, որոնք ունեն մարդուց մարդ արագ փոխանցվելու հատկություն։ Վարակաբանների հիմնական կոչն է կրել դիմակ և պատվաստվել։ Մագազակույցը հրապարակել ուկրաինական պատերազմի ժամանակ զինվորականների կողմից մարդու իրավունքների խախտման վերաբերյալ։ Խոսքը վերաբերում է երկու կողմի խախտումներին էլ։ ՄԱԿ-ի մարդու իրավունքների գերագույն հանձնակատարը նշել է, որ Ուկրաինայում զոհվածների մեծ թիվը և ավերածությունների ծավալը լուրջ մտահոգություն են առաջացնում և վկայում այն մասին, որ ռուս զինվորականների գործողությունները չեն համապատասխանում միջազգային մարդասիրական իրավունքի
պահանջներին։ Գերագույն հանձնակատարին մտահոգել է նաև այն, որ ուկրաինական ուժերը լիովին չեն հետևում օրենքին։ Նրա խոսքով տեղեկություններ կան ապօրինի իսպանությունների մասին։ Հաստատվել է 10,000 խաղաբնակիչների մահվան կամ վիրավորվելու և 335 երեխայի մահվան փաստ, ինչպես նաև 17 լրագրողի մահը, 28 սեռական բռնության դեպք, որոնց մեծ մասը տեղի ունեցած Ռուսաստանի վերահսկողության ներքո գտնվող տարածքներում։ Ռուսաստանի դատարանը փակել է ռուսական տերմինալը, որով նավթը տարածվում էր Ղազախստանից Եվրոպա։ Նովորոսիսկի Պրիմորսկի շրջանային դատարանի որոշմամբ Կասպիական խողովակաշարի կոնսորցիումը 30 օրով դադարեց ներել է աշխատանքը։ Պաճառը Ռոստրանսն ազորի կողմից վտանգավոր արտադրական օբյեկտների տեխնիկական վիճակի գնահատման ժամանակ հայտնաբերված խախտումներն էին։ Կասպիական խողովակաշարի կոնսորցիումը ղազախական նավթի արտահանման հիմնական ուղին է, որին բաժին է ընկնում երկրի նավթի արտահանման ավելի քան 80%-ը։ Խողովակաշարի թողունակությունը տարեկանը 67 միլիոն տոննա է, ինչ վերաբերում է, ինչպես գրում են լրատվամիջոցները, նավթի մեծ պաշարներ ունեցող Ղազախստանը բացի Կասպիցովից ելք չունի դեպիցով, իսկ նավթի արտանումը հիմնականում իրականացվում է Սևծովի Նովորոսիսկ տերմինալով։ Եվ այս թարգման վերջում Հունգարիայի արտաքին գործերի նախարարի խոսքով երկիրը զենք չի մատակարարում Ուկրաինային, որպեսզի Ռուսաստանը չրմբակոցի Ուկրաինայի Զաքարպարտիա շրջանը, որը բնակեցված է հունգարացիներով։ Այս մասին Պետեր Սիարտոն հայտարարել է CNN-ին տված հարցազրույցում։ Նրա խոսքով երկրի համար ամենակարևորը Հունգարիա և հունգարացիների անվտանգությունն է։ Նրա խոսքով զենքի մատակարարմանը մասնակցելուց հրաժարվելը պայմանավորված է նաև այն բանով, որ Հունգարիան չի ցանկանում որևէ կերպ ներգրավել պատերազմում։ Ունգարիայի արտաքին գերատեսչության ղեկավարը խոսել է նաև ռուսական էներգոռեսուրսների ներմուծման արգելքի մասին և ասել, որ Ունգարիան կցանկանար հրաժարվել, բայց ֆիզիկապես չի կարող, քանի որ չի կարող դրանք փոխարինել այլ ռեսուրսներով։ Այժմ կարևոր նորություններով այսքանը, սպասեք մեզ արդեն գլխավոր թարգման ժամանակ ժամը 20:00-ին։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մինչ այդ ժամը։